Ձմեռային այս տարվա պաշտպանությունը Վանաձորում գիրականացնի Վանաձոր ծանմաքրում կազմակերպությունը։ 2016-ի դեկտեմբերին հայտարարված մրցույթի շահողը 5 միլիոն դրամի դիմաց աշխատանքները կիրականացնի մինչև դեկտեմբերի 31-ը։ Իսկ հաջորդ տարի սկզբի համար կրկին 1 տարով պայմանագիր կկնքվի արդեն այս տարի։ Դեկտեմբերին կհայտարարվի նոր մրցույթը, ինչպես հավաստիացրին համայնքապետարանից պայմանների փոփոխությամբ։ Ձմեռային պաշտպանություն իրականացնող կառույցն ունի ձյան առաջնային մաքրման և աղատրման համար նախատեսված տեխնիկա։ Կոմունալ տնտեսության, բնակֆոնդի և համատիրությունները համակարգող բաժնի ղեկավարի հավաստմամբ սպասարկող կազմակերպությունը պատրաստ է կատարել իր առաքելությունը։ Այս պահին ունենք կուտակած և աղ, և ավազի և աղի խառնուրդ, պատրաստ ենք այսօր առավոտյան մտածեցինք, որ աղատրում կատարենք, բայց անհրաժեշտություն չկար, որովհետև Չերմաշտյանը բարձր է, ինչպես կարող եք հիմա տեսնել, ուղղությամ հալվել է ձյունը, անհրաժեշտություն չկա։ Մեքենաները պատրաստ են ձնամաքրման համար, շահած կազմակերպությունը ունի 2 զիլ մակնիշի մեքենա, 2 փոքր և 2 մեծ մոտոբլոկներ ունենք, և նաև արդեն իսկ նեցու կազմակերպության մեր բալանսում գտնվող փոքր տրակտորները, դրանց դիմացի մաքրող հատվածները տեղադրված են, նրանք նույնպես պատրաստ են։ Համեմատականներ տանելով նախորդ տարվա նույն ժամանակահատվածի հետ արձանագրում ենք, որ հատկացված բյուջետային միջոցներն էլ սպասարկող ձեռնարկությունների տեխնիկան էլ անփոփոխ են մնացել, միայն թե բախտի բերմամբ թե աստո բարեհաճությամբ ձյունն այս տարի ուշ սկսվեց։ Աննախադեպ էր անցած տարվա ձմեռը, Ջերմաշյանը շատ ցածր էր, և այդ ցածր Ջերմաշյանի պայմաններում որևէ աղի քանակ այնտեղ որևէ օգուտ չէր տալի, մենք աղի պաշարներ ունեցել ենք, ավազի և աղի խառնուրդի պաշարներ նույնպես ունեցել ենք, մենք տարբեր բացի մեր քաղաքում ունեցած տեխնիկաներ նաև դրսից տարբեր քաղաքներից տեխնիկաներ ենք բերել քաղաք, մաքրման աշխատանքները հնարավորինս կատարվել է, աղատրում և ավազի խառնուրդով փողոցներում աղատրում կատարվել է, բայց Ջերմաշյան այնքան ցածր էր, որ այդ աղը չէր գործում, իսկ մենք չունեինք այնքան ֆինանսական միջոցներ, որ այլ խառնուրդներով ստացած կան այլ խառնուրդներ, որոնք չէվ 20-25 աշճան սրտի դեպքում սառույցը հանեցնում են։ Մենք նման միջոցներ չունեինք և տվյալ ձեռնարկությունը նման առաջադրանք չուներ, որ նման պետք է խառնուրդ ունենա փողոցների համար։ Այսինքն այս տարվա համար ևս Աստված մի հարցի, եթե կարիք լինի, նման միջոցներ հատկացված չեն։ Այս տարվա համար մենք նախապես կրկնում կուտակած ամեն ինչ պահեստավորած ունի տվյալ կազմակերպությունը, ձյունը անմիջապես տեղալումպես պետք է մաքրվի, որպեսի շերտ-շերտ ենք չսարցակալի և բարձրանա, հետո նման խնդրի առաջ կանգնի։Հուսանք այս տարի ձմեռն ավելի մեղմ կլինի, պաշտպանությունն ավելի կազմակերպված և չենք ունենա կոտրվածքների և վթարների նախորդ տարվա աննախադեպ վիճակագրությունը։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։